Ես ուղղակի չեմ հիշում։ Ես առաջարկում եմ բացել տվյալների բազաները Կայքեջում, Արտակին Առևտուրը սխմեք և ըստ երկրների պատուհան կա, սխմեք Ադրբեջան բառը սխմեք և տվյալները ըստ տարիների կհավաքագրվի։ Եթե եղել են բեռնամաքսային հայտարարագրեր և այդ տվյալները մենք ստացել ենք, ապա անպայման ամփոփել ենք, որովհետև տեղեկատվության աղբյուրը հանձնանում է բեռնամաքսային հայտարարագիրը, բացային կառավարությունից ստացված և ամփոփ տվյալները հրապարակված են։ Ես կարծում եմ, ենթադրում եմ, որ ինչ-որ բան կլինի։ Ինչ-որ բան եղել է նախորդ տարիներին։ Ենթադրում եմ, ուղղակի ես վստահ չեմ կարող ասել։ Նախկինում եղել է։ Եթե բեռնամաքսային հայտարարագրեր եղել են, որովհետև տեղեկատվական աղբյուրը հանդիսանում են բեռնամաքսային հայտարարագրերը, որտեղ նշված է ապրանքի ծագման երկիրը կամ առևտուր անող երկիրը։ Օրինակ, Թուրքիայի հետ մենք արձանագրում ենք, չէ՞, Արտակին առևտրի ցուցանիշներ և արտահանում և ներմուծում։ Հիմնականում ըստ ապրանքի ծագման երկրի է, ոչ թե առևտուր անող երկրի, ըստ բեռնամաքսային հայտարարագրերի։ Ես ենթադրում եմ, որ կլինի նաև այդպիսի բան։ Որ Ադրբեջանի հետ մենք գիտեք, քանի երկիր են, դուք կոնկրետ հարց եք տալի, ես չեմ հիշում։ Համնացականը տեսեք, հաշվի առնելով, որ Հայաստանը փաստացի պատերազմական մենք քաղաքականության կողմնորոշված պետական մարմիններից արմատապես տարբերվող պետական մարմին ենք։ Չէ, հարցը հետևյալն է, հաշվի առնելով, որ Հայաստանը պատերազմական, փաստացի պատերազմական իրավիճակի մեջ է Ադրբեջանի հետ, այդ հանգամանքը, որ Ադրբեջանի հետ արդյոք առևտուր ունեցել ենք, չենք ունեցել, ինչպիսի վիճակի, ինչ կարող եք ասել։ Ես ձեզ կառաջարկեմ արտաքին գործերի նախարարության հետ, ներկայացի հետ այդ հարցը քննարկել։ Բայց առևտուրը արտաքին գործերի նախարարությանը դուք նշեցիք պատերազմական վիճակ և այլն, այսինքն բնորոշումներ եք տալիս, որոնք ձեր վիճակագրական արդեն գրացվել է ձեր ղեկավարած մարմնում, որ մենք որևէ առևտրային առավելություններ ունենանք Ադրբեջանի հետ, այդ թվում խնձորներ ներկրենք, օրինակ։ Դուք 4-րդ թե 5-րդ անգամ նույն հարցն եք տալի, ես 4-րդ թե 5-րդ անգամ բարեհամբեր, որտեղ դա ձեր իրավունքն է, հաստատելու պատասխանում եմ։ Ես հիմա չեմ հիշում կոնկրետ Ադրբեջանի հետ արտաքին առևտրի ցուցանիշ, որևից է տարվա, բայց չեմ բացառում։ Ես առաջարկում եմ անմիջապես հենց հիմա armstat.am մտեք, արտաքին տվյալների բազանը սխմեք, այդ պատուհանը, արտաքին առևտրի տվյալների բազանը հաջորդ պատուհանը, և այնտեղ կա ըստ ապրանքատեսակների և ըստ երկրների։ Խնդրում եմ ուղղակի ըստ երկրներին սխմեք, կբացվի պատուհան, Ադրբեջանը այնտեղ ներառված է, բնականաբար դուք կսխմեք և բոլոր տարիները սխմեք, կբերի ամբողջ ցուցանիշը։ Շնորհակալ եմ, պարոն Ազգանյան։